Հավելում եմ, որ պարոն Մալյանի խափանման միջոցը կփոխվի եւ կընտրվի այլ ընտրանքային խափանման միջոց, այսինքն իհարկե շատ ավելի լավ կլինի, որպեսզի Նարեկը գտնվի ընդհանրապես ազատության մեջ, այսինքն ստորագրություն տրվի կամ չգիտեմ այդ իրավական պրոցեդուրան ինչպես է, բայց համենայնդեպս գոնե ցանկացած այլ ընտրանքային խափանման միջոց ոչ կալանավորում։ Իսկ ինչու որոշեցիք հանդես գալ նման երաշխավորության պես ճանաչում եմ։ Նարեկ իմ ընկերն է 2003 թվականից սկսյալ, մենք մեր ընկերությունը 20 տարվա այսպես պատմություն եւ փորձ ունի։ Մենք բավական մտերիմ ենք նաեւ տանիկներով։ Մի խոսքով, Նարեկ իմ ընկերն է, այդքանում ամեն ինչ ասված է։ Դուք տևական ժամանակ եք գիտենք մեզ որպես գործընկերներ, լրագրողական գործունեություն եք իրականացրել նախկին իշխանությունների օրոքայթում։ Եղել են նմանատիպ դեպքեր, երբ մարդու Facebook-յան գրառումը կարող են համարել, չգիտեմ, ինչ որ հանցագործության մասին հաղորդում, հատկապես որ դա չփաստարկված է, իր կոչը բնութագրեն որպես եւ նրան անազատությունից զրկել։ Ես հիմա դժվարանում եմ հիշել նմանատիպ դեպք այս պահին, որ Facebook-յան գրառման համար մարդուն կալանավորեն, ընդ որում էս կալանքը, եթե չեմ սխալվում, այսինքն եթե մենք հաշվում ենք սեպտեմբերի վերջից, հա, եթե չեմ սխալվում, ինչքան է, 5 ամիս է, մոտավորապես 4-ից 5 ամիս է, իհարկե չեմ հիշում, եւ սա աղաղակող դեպքերից է, ես չեմ ուզում մտնել քրեական գործի մանրամասն մեջ, որտեղ կրկնում եմ իրավական այդ առումով չունեմ պատշաճ որակավորում եւ ինձ իրավունք չեմ տա ասելու, որն է ճիշտ, որն է սխալ, բայց համենայնդեպս ես կարծում եմ, որ կալանքը, նախնական կալանքը իբրև պատիժ չպետք է կիրառվի եւ մարդը կարող է հանգիստ դուրս է, դա կալանքից դուրս իր ընտանիքի կողքին լինելով սպասի ես քրեական գործի հանգուցալուցմանը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։